Երեք ռեժիսոր պրոդյուսեր Խաչիկ Եղոյանի հարսանիքներ, այն բավականին ուրախ է անցել։ Համացանցում տեսանյութերեն հայտնվել, թե ինչպես է Խաչիկի ընկեր երաժիշտներն անկեղծ ուրախանում վերջինիս հարսանիքին։ Հարսանիքի քավորը եղել է Հարութ Փամփուկչյանը, նույն ինքը՝ Ձախ Հարութը։ Իրենց կատարումներով հարսանիքը զարդարել են Արամեն, Կամոսերանյանը, Էրիկը, Գրիգորի Եսայանը, Արսեն Գրիգորյանը, Արամեն Պետրին, Արսեն Գրիգորյանը, Սարոն, Ռաֆայել Երանոսյանը։ Նշենք, որ Խաչիկ Եղոյանը Ձախ Հարութի պրոդյուսերն է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։